Պաշտպանության բանակի ստորաբաժանումները կրակ չեն բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, Արցախի պաշտպանության նախարարություն։ Ադրբեջանում մեկնարկել է առևանգված հայ զինծառայողների դատը։ Արցախից 15 բուժարու ուղեկցողների հետ Հայաստան է տեղափոխվել։ Անվտանգության խորհրդի քարտուղարը մեկնում է Միացյալ Նահանգներ, հանդիպումներ են նախատեսված Ջեյք Սալիվանի և այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Իրանի արտգործնախարարը կայցելի Բաքու և կքննարկի երկկողմ ու տարածաշրջանային հարցեր։ Ֆրանսիայում ձերբակալվել է ավելի քան 3000 ցուցարար, 45000 ոստիկան ու ժանդարմ են մոբիլիզացվել։ Ուկրաինայի հարավում և արևելքում շարունակվում են թեժմարտերը։ Ղրիմի ղեկավարի մեքենան փորձել են պայթեցնել։ Ռուսաստանի զինված ուժերի անձնակազմը հավատարիմ մնաց զինվորական երթմանը, Շոյգուն հեղաշրջման փորձի մասին։ Իսրայելը լայնածավալ գործողություն է սկսել Պաղեստինում։ Ուզբեկստանը վավերացրել է Ղազախստանի հետ սահմանի սահմանազատման պայմանագիրը։ Օրկնեյան կղզիները որոշել է դուրս գալ Մեծ Բրիտանիայի կազմից։